առավոտյանից խոզարկություններ են կատարվում բնակության վայրում եւ ցաղկաձորում գտնվող բնակության վայրում։ Ըստ էության իմ գնահատմամբ այնպիսի առարկաներ չկան, որոնք որ կարող են գործի համար էական նշանակություն ունենալ կամ ասենք դրանք ոչ օրինական են։ Ինչ էին ման գալիս իրավապահները։ Չէ, ընդամենը ասենք օրինական զենքեր են եղել, որոնք արգրավել են եւ մեծ հաշվով այդքանը որևէ էական բան չկա։ Ինչ Չէ, բացառվում է նման խուզարկության ժամանակ նման հանգամանքներ չկային եւ չէր կարող լինել։ Իսկ ինչ էին փնտրում, պարոն Սարգսյան, ինչ էին։ Ուրեմն գործի համար նշանակություն ունեցող ինչ-որ փաստաթղթեր էին ման գալիս, այդպիսի փաստաթղթեր չկային, դրա համար չեն արգարվել, հետեւաբար չգիտեմ թե ինչ էին փնտրում։ Սա հետեւյալը։ Այդ կներկայացնեք մա։ Ժողովրդի հարցին չփաթալեմ Համլետ Ամիրխանյանի գործարարի սնանկացման մասին, այս գործի մեջ այդ հարցը ներգրաված է։ Այս պայդրությամբ այն հասկացանքը, որը որ ներկայացվել է, ձեր հարցի հետ կապված որևէ առնչություն չունի։ Ինչ վերաբերում է առաջին հարցին, ասեմ հետևյալը, որ ըստ էության, չնայած որ կազմվել է բերման ենթարկելու արձանագրություն, բայց իմ գնահատմամբ այստեղ բերման ենթարկել չկա, քանի որ Գագիկ Խաչատրյանը առավոտվանից մասնակցում է այս գործողություններին եւ ըստ էության շատ տեղյակ էր առաջինից որոշումից, թե ինչա գրված դրանում, բովանդակությունը պարզ էր, այսինքն ազատ է եղել այս ամբողջ ընթացքում եւ բնականաբար, այսինքն իր կամքով էլ ներկայացել է։ Սա ես չեմ համարում բերման ենթարկել, չնայած որ նման արձանագրություն կազմվել է։ Ես պայն ձերբակալումից առավելապես կցանկանայի խոսել, ձերբակալումը օրենքը ինչա նախատեսում, որ ձերբակալումը դա հանցանք կատարելուց անմիջապես հետո, անձի ձերբակալումն է, հա, կամ այդ հանցագործության կանխման համար նպատակները պետք է լինի կամ կանխումը, կամ փախուստը կանխելը։ Եվ խոսքը գնում է նրա մասին, որ կոնկրետ այդ հանցագործության կատարումն են կանխում կամ դրանից անմիջապես հետո փախուստը։ Հիմա այս պայդրությամբ կասկածանք են, որը որ ներկայացումը վերաբերում է, ես բովանդակությունը ստայն չեմ կարող մանրամասնել, բայց կասեմ հետևյալը, որ ՊԵԿ նախագահ պաշտոնավարման ժամանակահատվածում վերագրվում են ինչ-որ ՊԵԿ-ում կատարված գործողություններ 10 թվականին 2000-2016 թվական, այո, ներողություն ավարտեմ, ես ասեմ։ Այսինքն 2010-15-16 թվականների ընթացքում ինչ-որ գործողություններ, նու իմ համար ակնհայտ է, որ չի կարող ձերբակալում լինել 2010 թվականի ինչ-որ դեպքի հետ կապված, որ ասենք այն հանցանքը բնականաբար, եթե կա հանցանք իհարկե, կասկածանքը միշտ վերաբերում է ենթադրյալ հանցագործության, եթե նույնիսկ եղել է, դրա կանխումը բնականաբար չի կարող լինել նպատակը, դրանից հետո փախուստը չի կարող լինել նպատակը, իսկ փախուստը ասեմ։ Ուրեմն նշեմ, որ Գագիկ Խաչատրյանը 2019 թվականին Բարութ իրականացնող մարմնի կանչով, հա, իրավապահ մարմինների կանչով, կիսաթողնելով Գերմանիայի Դաշնությունում իր բուժումը, վերադարձել է Հայաստանի Հանրապետություն, տեղյակ լինելով, որ կոնկրետ քրեական գործ է քնվում իր վերաբերյալ։ Այսինքն, եթե անձ ունենար փախուստի նպատակ, Գերմանիան չէր թողնի բուժումը կիսատ եւ չէր վերադառնա, ու համենայն դեպս տեսնելով թե նաև հանգամանքները ակնհայտ էր, որ կարող էր մտածել, որ չգամ խախտեմ, բայց փախուստի նպատակ չունեցել, ներկայացել է։ Ավելին ասեմ, գործընկերներ, ուրեմն Գագիկ Խաչատրյանը մեկ այլ քրեական գործով նրա նկատմամբ ստորագրությունը ընտրված որպես խափանմիջոց։ Խոսքը ՀԿՑ-ի մեջ։ Հատուկ քնչական ծառայությունում քնվող քրեական գործով խափանմիջոց ընտրված ստորագրություն չհեռանալու մասին։ Արդեն մոտ 6 ամիս, հա, այս կարգավիճակը կա եւ ակնհայտ է, որ անձը ազատության մեջ է եւ չի թաքնվում, չի խոսում։ Այսինքն Գագիկ Խաչատրյանի այսօր կասկածանքով բերման ենթարկելը տվյալ քրեական գործով վերաբերում է զուտ ՊԵԿ նախագահի պաշտոնում իր ունեցած, այո, ժամանակաշրջանի կապ։ Այո, նման ինչ որ արարքները, հա, ինչ որ բովանդակության արարքը նկարագրված, որը որ ի՞նչ միլիոնների մասին է խոսքը, քանի միլիոնի։ Գիտեք, այստեղ կարևորը միլիոնը չի, որ չէլ ասենք այդ գումարն է կարևոր, որովհետև օրինակ եթե պաշտոնական դիրքի չարաշահումը կարող է ընդհանրապես գումարի հետ որևէ հարցություն չունենալ։ Դա ասած ծնորենը, որ միլիոնների մասին է խոսքը, միլիոնավոր դոլարների մասին է խոսքը, միլիոնավոր դոլարների վատման մասին է խոսքը։ Գիտեք, հա, վատման հետ կապված կա որոշակի հանգամանք, որ ինչ որ ՊԵԿ աշխատակիցներ աշխատանքի չեն հաճախել, աշխատավարձ են ստացել, հա, հիմա այստեղ հարցը ծագում, թե իրականում պարոն Գագիկ Խաչատրյանը ինչքանով առնչություն ունի, ասենք այդ պատկերացնենք համակարգը իր ամբողջ ծավալով, աշխատակիցների քանակով, ստորաբաժանումներով, եւ այս առումով ակնհայտորեն չէր կարելի վկայել, որ ասենք որևէ աշխատակից եթե չի եկել, աշխատավարձ է, հա, որևէ ինչ որ աշխատակցի աշխատավարձ է վճարվել։ Բայց աշխատավարձը միլիոնավոր,
հասներ դա այդքան մեծ գումարի, հնարավոր է որ մեկ նախագահի անտեղյակ լուքսուն է լիներ այստեղ կամ նա տեղյակ չներ որի դա դուք խոսում եք դոլարների մասին թե խոսում եք դրամների մասին դոլարների մասին է ասել գիտեք եթե խոսում ենք պեկ աշխատակիցների ինչ որ աշխատավարձների հետ կապված բնականաբար այստեղ տասնակ միլիոնավոր դոլարների մասին չեն կարող խոսել կարող ենք խոսել տասնակ միլիոնավոր դրամների մասին եթե իհարկե դա հիմնավորում է այսինքն միլիոնավոր դոլարները ինչ այլ հանգամանքներ կան որ կարող են վկայել ուրեմն տեսեք քրեական գործը իմ տեղեկություններով շատ հսկայածավալ բազմածավալ քրեական գործը ես չգիտեմ օրինակ քրեական գործում ի՞նչ տվյալներ կան որոնք որ մեզ հայտնի չեն եթե հայտնի չեն գիտեք ինչ ես չունեմ նման տվյալ որովհետև նախաքննությունը գաղտնի ես կարող եմ խոսել այն շրջանակում այսօր ինչ որ մենք ունենք մենք այն կասկածանքը որը որ կա դրա շրջանակում կարող եմ խոսել ես այս պահին առավելապես կուզենայի հենց ձերբակալման հանգամանքներին անդրադառնալ որովհետև եթե խոսում ենք մեղադրանք կամ կասկածանք վեր, այս պայն մեղադրանք չկա, բնականաբար որովհետև կասկածյալ, հա? Կասկածանքի դեպքում 2 ժամվա մեջ պետք է որոշում կայացվի, ակնկալվում է որ մեղադրանք առաջադրվի։ Գիտեք, դա մենակ նախաքննական մարմինը կարող է որոշել։ Դուք ներսում եք ճանոթացակ ամեն դեպքում որոշակի փաստ։ Չէ, մենք իրենց գործողություններին չենք կարող որոշել, ինչ կարող են անել կամ կանխատեսել, դա հենց 72 ժամը օրենսդրությամբ նախատեսած ամնա համար, որ հենց քննիչը որոշի։ Կան հիմքեր 72 ժամ մեղադրանք առաջադրելու, թե ոչ։ Դուք տեսնում եք հիմքեր որպես պաշտպան։ Այս պայդրությամբ ես նման հիմքեր չեմ տեսնում, ես չունեմ նման փաստական տվյալներ իմ տրամադրության տակ։ Ուրեմն ցուցմունք ըստեյության տվելա, ցուցմունքի բովանդակությունը ես պայն չեմ կարող անդրադառնալ։ Հուսով եմ, որ այս ընթացքում նախաքննական մարմինը որոշակի գործողություններ կատարելուց հետո կհամոզվի այն փաստերը, որոնք որ մեղսագրվում են Գագիկ Խաչատրյանին, արդյոք առկա են, թե ոչ, դա ինքը կարող է գնահատել։ Որտո՞ղ միայն Գագիկ Խաչատրյանն է ասում։ Ռազմականը եւս է, ես զերփակալված եմ։ Այո, Այլանդս եւս զերփակալված է սպայդրությամբ, որքանով ես տեղեկացված եմ նույն հիմնավորումներով, բայց այս հիմնավորումները նորից եմ ասում նախքին պաշտոնը։ Բայց այս հիմնավորումները չեն կարող ձերբակալման համար հիմք հանդիսանալ, իմ ասածը դրանում է կայանում, որովհետև նորից եմ ասում, իմ համար հասկանալի կլիներ, եթե օրինակ անձը հրավիրվեր կամ թեկուզ, եթե բերման էլ ենթարկեն, բերման ենթարկելուց հետո, ասենք անազատության հետ մեջ չգտնվելու հետ կապված ինչ-որ խափանմիջոց ընտրվել եւ այլ։ Ձերբակալման նպատակ ես պայն ես չեմ տեսնում, իրավաչափ նպատակ։ Նախատեսում եմ բողոքարկել ձերբակալման որոշումը հենց այն պատճառաբանությամբ, որ ձերբակալումը ոչ իրավաչափ է։ Եվ ասեմ հետեւյալը, որ դատական պրակտիկայում սա արդեն իսկ հաստատված վիճակ է, որ այսքան տարիներ հետո, երբ որ 2010-16 թվականի դեպքեր են վերագրվում, դրանից հետո անձին 2-5-6 տարի հետո ձերբակալել այն հանցագործության համար, սա արդեն ակնհայտ է, որ իրավաչափ նպատակ չի կարող ունենալ։ Չնայած որ քննչական Չէ, որովհետև նշեցի, որ ձերբակալումը նպատակ ունի կոնկրետ համանդրությամբ նախատեսված օրենքով։ Երկու նպատակ կա։ Կոնկրետ այն հանցագործությունը, որոնք որ կասկածում է կանխելը, եւ դրանից ամիջապես հետո, այս բառը շատ կարեւոր է։ Չէ, շատ կարեւոր է ամիջապես հետո փախուստը կանխելը։ Եթե մենք խոսում ենք 2 տարի, 6 տարի վաղեմության կամ 9 տարի վաղեմության դեպքերի մասին, չեն կարող խոսել դրանից ամիջապես հետո փախուստը կանխելու մասին։ Էլ չեմ ասում, որ նորից նշեցի, որ անձը այս ընթացքում տեղյակ է եղել բոլոր գործողությունների մասին, որոնք որ իր մասնակցությամբ կատարվել են կամ խուզարկության որոշումը ծանոթանալով առավոտյան ժամը 9:00-ից արդեն տեղյակ է դրա մասին։ Երմյան, կարելի է մի հարց։ Մենք հիշում ենք Գագիկ Խաչատրյանի պաշտոնավարման օրոք մեծ աղմուկ բարձրացավ, երբ կառուցվեց Դիլիջանի դպրոցը։ Արդյոք այդ դպրոցի հետ կապված չարաշահումները, որի մասին դրեց մամուլը, խոսեցին փորձագետները, այս քրեական գործում տեղ են գտել։ Ես չգիտեմ քրեական գործում դրա մասին որևէ տվյալ առկա է թե ոչ, որովհետև նման տվյալներ մեզ հասու չեն։ Պարոն Սարգսյան, մի շարք դեպքերում քրեական գործեր էին հարուցվում եւ տեսնում էինք, որ նախկին պաշտոնյաները երկրից գնում էին եւ շատերը հիմա հետախուզման մեջ են։ Այս պարագայում էլ, այսինքն գուցե հենց այդ վտանգն է տեսել ԱԱԾ-ն, որ որոշում է նման։ Գիտեք, կարծում եմ յուրաքանչյուրդ կարող եք մի քանի փաստ ընդամենը վերլուծել եւ այդ հարցի պատասխանը կստանաք։ Դուք ասում եք պաշտոնատար անձին գլխում էին հանրապետությունը, ես ասում եմ, որ Գագիկ Խաչատյանը գտնվելով այլ հանրապետությունում բուժման մեջ, հա, օտար երկր հանրապետությունում առաջին իսկ հեռախոսային զանգով կանչի դեպքում ինքնակամ ներկայացել է։ Կարծում եմ պատասխանը բնականաբար Խաչատյանը չունի երկրից հեռանալու նպատակ։
նշենք Միհրամ Պողոսյանին, ձեր մյուս պաշտոնյանին։ Ուրեմն ես այս պահին խոսում եմ բացառապես Գագիկ Խաչատրյանի գործի վերաբերյալ, այն փաստերը, որոնք որ ներկայացեցի, կարծում եմ յուրաքանչյուրից արդեն տեղի տվել մտածելու, թե արդյոք անձուներ փախուստի նպատակ։ Բոլորս գիտենք, որ այս ընթացքում նաև հայտնի էր, որ ՀԿՑ-ի քննությունը ազգային անվտանգության ծառայության քննությունն է կատարվում, հա, բնականաբար մենք չենք կարող այս քննության մասին չիմանալ, որովհետև առնչվում էինք դրան։ Հիմա արդեն ամիսներ շարունակ քննությունն է կատարվում, կրկին Գագիկ Խաչատրյանը չի փախել եւ փախուստի փորձ էլ չի կատարել։ Այս ամբողջից ելնելով ենթադրել, որ այ հենց հիմա պետք է փախուստի դիմի, ինչի՞։ Որն այդ ողջանում հնարավորը նոր Երևան եկած հանգամանքներ, որոնք տեղյակ եղան արդեն ձեր փաստը։ Ուրեմն նորից եմ ասում, այո, այո, դե դրա համար, հա, կասկածը, չէ, ամենան դեպս թաքնվելը պարտադիր չէ հանրապետությունից միայն, հա, բացակայել, կարող է անձը թաքնվել հանրապետության մեջ եւ ցա նույնպես կարող է գնահատվել թաքնվել, բայց նորից եմ ասում, անձը կասկածյալի կարգավիճակ կարող է ձեռք բերել ոչ միայն ձերբակալման դեպքում, այլ նաև երբ որ նրա նկատմամբ ստորագրությունը որպես խափանմիջոց ընտրվում է։ Հիմա կարծում եմ, որ այս հանգամանքը ավելի ողջամիտ կլիներ, եթե ստորագրություն կիրառվի։ Պարոն Սարգսյան, Աբիսներ Շարուդակ Խաչատրյանից այլ մարդիկ եւս ներգրաված են այս գործում, Գագիկ Խաչատրյանի ազգականները, վերջավորները։ Եթե ներգրավում նկատի ունեք կասկածյալ կամ մեղադրյալ, ապա ոչ։ Միայն այդ ազգականների, այսինքն նրա տանն են միայն դարել խուզարկությունը։ Ես խուզարկությունը չգիտեմ միայն նրա տաննա թե չէ, ես կարող եմ ասել, որ Կարեն Խաչատյանը այս պահին եւս ձերբակալված է։ Իսկ այն հարազատներ հարցակվել են։ Նրա բնակարանում առանձնատանը եւ մերձավորների նաեւ փոխկապակցված անձանց առանձնատանն է եղել այդ խուզարկությունը։ Ովքեր են այդ փոխկապակցված անձը Խաչատրյան։ Ուրեմն ինձ թվում է հենց հատկապես այն նկատի ունեցվել Կարեն Խաչատրյանի բնակարանը, նաև այնպիսի բնակարան, որը որ ազգականները համատեղ են օգտագործում, հավանաբար նաև այդ բնակարանի մասնախոսքը։ Ոչ միայն գործերի պատճառով բիզնեսերում եղել ազգականություն։ Ուրեմն ես խոսում եմ բնակարանների մասին, բիզնեսում խուզարկություն լինելը ճիշտնասած չեմ հասկանում ինչի նկատ ունեք, բայց ես պայն ես նման տեղեկություն չունեմ, որ նման խուզարկություն եղած լինի, թիմը աշխատում, ես ես պայն նոր դուրս եմ գալիս ահացից, կփորձեմ նաև այդ հանգամանքները բացել։ Մարտին Բանեցյանի նշած միլիոնավոր դոլարների տարիներ շարունակ երբ Գագիկ Խաչատրյանը ֆիննախում էր աշխատում եւ պեկում, իր ընկերությունները միլիոնավոր դրամների պայմանագրեր են կնքել այդ պետական կառույցների հետ։ Կարող է հնարավոր է, որ դրա արդյունքում եւս գումարի յուրացում։ Խոսում եք պարոն Վանեցյանի մեկնաբանությունների վերաբերյալ, որոնք որ ես չեմ լսել անձամբ, եւ հիմա դուք այն եք ասում, ինչը որ դուք եք լսել կամ պատկերացնում։ Միջով այդ հարցազրույցը ինքս չլսեմ, չեմ կարող դրա վերաբերյալ մեկնաբանություն ասել։ Բայց դուք հասկացեք, որ ես առավոտը ժամը 9-ից քնչական գործողություններ եմ մասնակցում եւ չեմ կարողացել լսել, թե ինչ է ներկայացել։ Քնիչը ինչ հիմնավորումներ է ներկայացել։ Քնիչը մտածում է, մտավախություն ունի, որ ազատության մեջ մնալ դեպքում կարող է թաքնվել Գագիկ Խաչատրյանը։ Ես էլ ասում եմ հետեւյալը, որ ձերբակալումը այս փուլում չի կարող այդ նպատակով իրականացվել։ Այս փուլում, որովհետեւ կոնկրետ նշված է սահմանադրությամբ, որ նպատակը անմիջապես հանցան կատարելուց հետո փախուստը կանխելն է։ Այսինքն ձերբակալումին չի 72 ժամ քննիչին հնարավորություն տվել, որ առանց դատանի որոշման քննիչը գործողությունը անձին ազատություն զրկի, որովհետև ասում է, տեսեք, անխուսափելի ինչ որ վտանգ կա, որ հենց հիմա հանցան կա կատարվել, ազատության մեջ մնա կարող է թաքնվել։ Բայց մենք արդեն ունենք, որ 9 տարի, 6 տարի, կամ ասենք 4 տարի ինչ որ վաղեմության դեպքեր անձը չի թաքնվել։ Եվ այսօր ինչն է վտանգավորվում։ Դեք օրենքը չի նախատեսում, որ քննությանը խոչընդոտելու վտանգից ելնելով ձեն պետք է ձերբակալվի, չկա նման նպատակ։ Ամիսներ շարունակ ԱԱՑ գործողություններ էր իրականացնում, ինչու հատկապես այս փուլը որոշեցին ձերբակալել։ Գիտեք, քննությունը ինքն է կողմնորոշում իր մարտավարությունը եւ գործողությունը։ Չեմ կարող ասել, պատկերացեք, մեզ ամբողջ քրեական գործի շատ փոքր ծավալ է մեզ հնարավորություն տրվում։ Այսօր ասած, որ օպերատիվ տվյալներ են ստացվել եւ խուզարկությունը հիմնավորված է եւ հետո լինելու է ձերբակալությունը։ Եւ դուք շարունակում եք ընդնել, այսինքն որ անհիմն է ձերբակալությունը, չպետք է։ Ես չեմ կարծում, որ իհարկե չեմ լսել, բայց որ անմիջապես խոսվի նրա մասին, որ խուզարկությունը հետեւելու է ձերբակալությունը։ Տեսեք, ասել են հիմնավոր փաստեր կան համակարգ։ Առավել եւս, եթե նման ձերբակալման մասին նշվելու է Խաչի Գագիկ Խաչատրյանը եկել է ԱԱՑ, առավել եւս ակնհայտ է, որ հիմնավոր փաստերը ստացած տնօրենի, որոնք թույլ են տալիս այսօր նման գործողություն իրականացնել եւ բերման ենթարկել Գագիկ Խաչատրյանին։ Հիմնավոր փաստերին դուք ծանոթացել եք, կարող եք ներկայացնել, որոնք են այն։ Կասկածանքի դեպքում, կասկածալի դեպքում պաշտպանական կողմին հիմնավոր փաստեր կամ որևէ փաստ չի ներկայացվում։ Սա նախաքննության գաղտնի կհամարվի։ Հիմա նախաքննական մարմինը ինչ փաստեր ունի, ես չգիտեմ, որտեղ նախաքննության գաղտնիքը։
Երբ որ կներկայացնեն կոնկրետ փաստ, մենք կարող ենք դրա վերաբերյալ մեր կարծիքը ասել, արդյոք դա հիմնավոր է թե չէ, եւ ավելին ասեմ, բազմաթիվ են լինում դեպքեր, երբ որ նախագահական արմին ունի փաստ, որով որ մեկնաբանումը ինչ որ կերպ, այսինքն գուցե նաեւ այդ պայդրության ողջամիտ, բայց երբ որ հակափաստարկ ես ներկայացնում, դրա վերաբերյալ հենց ինչի է քննությունը զարգանում, լրիվ օբյեկտիվ բազմակողմ։ Մեր հակափաստարկի դեպքում չի փաստարկվում, որ քննություն կատարել պարզ օրականում փաստը հիմնավոր չի։ Հակափաստարկելուց հետո հարցաքննվել է այստեղ ԱԱԾ-ի։ Բնականաբար ցանկացած անձ կասկածյալ ներգրավելուց հետո հարցաքննվում է եւ նա հարցաքննվում։ Ինչ է ներկայացրել հարցաքննության։ Չէ, ես պայն ես այդ բովանդակություն չեմ կարող անդրադառնալ այս պաշտպանական մարտավարությունից ելնելով, դրան գուցե հետագա ավելի ուշ փուլերում կանդրադառնամ, այս փուլում կարծում եմ այսքանը ստացվում է։ Փարոսացիա Գագիկ, երբ ասում ենք, որ Վանեցյանը նշում էր միլիոնավոր դոլարների մասին, դուք ասցիք, որ նախաքննական նյութերը հսկայական են։ Կարելի է ենթադրել, որ ամենայն հավանականությամբ այնտեղ կան տեղեկություններ, որոնք այս պահին ձեզ հասու չեն։ Գիտեք, երբ որ ազգային անվտանգության ծառայության պետի ինչ որ հայտարարություն անում, կարծում եմ ինչ որ հիմք ունի, բայց այդ հիմքը միշտ լինում է տարբեր բնույթի։ Կարող է լինել օպերատիվ տեղեկատվություն։ Օպերատիվ տեղեկատվությունը դա նույնիսկ ապացույց չի եւ չի կարող դիտարկել ապացույցների հարթությունը, այսինքն իր հիմնավորվածությունը այնքան ցածր է։ Օպերատիվ տվյալը նույնիսկ կարող է որևէ անձի կողմից հայտնած տեղեկությունը բանավոր լինի օպերատիվ տվյալ։ Օպերատիվ տվյալ չի, այլ իսկական տվյալ։ Դե ինչ իմանամ, դա երբ որ կհայտնվի, դրա մասին կարող ենք իմանալ։ Օպերատիվ տվյալներ են ձեռքբերվել այդ իսկ պատճառով։ Դե իմ տեսեք, հենց դուք արդեն ասացիք օպերատիվ տվյալ։ Օպերատիվ տվյալը պարտադիր ստուգման ենթակա է եւ չի բացառում, որ ստո օպերատիվ տվյալը սպայն ստացել են, ինչ որ գործողություն են ձեռնարկել, բայց ես ստուգվի եւ այլ բան պարզվի։ Չէ, Պաշտպանյանը ձեզ որևէ բան ասել է միլիոնավոր դոլարների բախման մասին։ Գիտեք, նման հանգամանք ես պայդրությամբ իմ Պաշտպանյանի հետ բնականաբար չի քննարկվել, հետեւաբար ես առումով որևէ քննարկում չեմ ունենա։ Հաճախ աշխատավարի ծերի մասով Տեսեք, առավոտը ժամը 9-ից արդեն քանի ժամ է քնչական գործողություններ է տեղի ունենում, պարբերաբար, անդադար, եւ այս իրավիճակում հնարավոր չէ լիարժեք հարցականություն անել, խնդրել ենք հարցականություն դադարեցնել, որպեսզի հետագայում հարցերին անդրադառնանք, բայց ընդհանուր առմամբ հետեւյալն է խնդիրը, որովհետեւ նորից եմ ասում, պատկերացնենք ՊԵԿ-ը, հա, պետական կամուտների կոմիտեն, իր ամբողջ ստորաբաժանումները, տարածվածությունը մարզերով հանդերձ եւ աշխատակիցներ։ Այսինքն բոլորն են հաճախել, չեն աճախել եւ այլն, ես մասով չեմ կարող ոչինչ ասել, բնականաբար իմ կարծիքով չի կարող ՊԵԿ նախագահին վերագրվել այդ բոլոր գործողությունները։ Այդ մի դրվագն է միայն վերագրվում։ Դրանք չէ, նաև այլ հանգամանք կա, որին որ ես պայն չեմ կարող անդրադառնալ, որովհետև մեր պաշտպանական մարտավարությունը հետագա այս 72 ժամվա մեջ մենք հստակեցնենք ախված, թե ինչ են մեզ ներկայացնում որպես փաստարկ եւ որին մենք պետք է անդրադառնանք։ Հիմա մենք պարոն Խաչատրյանի որդի դերը հարցակվել է։ 2020-ի ընթացքում ընդամենը հայտնաբերվել են օրինական կարգով Գագիկ Խաչատրյանին պատկանող զենքեր։ Գիտեք, հարցակնություններ բազմաթիվ են եղել, շատ, այս պահին նպատակարմար չեմ գտնում ասել, թե կոնկրետ ովքեր։ Շատ ծավալուն հարցակնություններ են եղել եւ բազմաթիվ անձանց։ Այդ հարցին առավել մանրամասն ես փուլում չեմ ուզում պատասխանել, որովհետեւ կոնկրետ անձանց ում հետ որ ես եմ մասնակցել հարցակնության, ես փուլում չունեմ համաձայնություն, որպեսզի նշեմ, թե ով է մասնակցել։ Նորից եմ ասում, ամիսներ շարունակ քննություն են տեղի ունենում։ Սանսակցիան, անդրադառնալով Արթուր Վանեցյանի նշած այդ միլիոնավոր դոլարներին, որ ասում եք տեղեկություններ չկա, իսկ Գագիկ Խաչատրյանի ընտանիքին որտեղից Փարիզում 2.6 միլիոն եվրոյանոց առանձնատուն Էֆելյան աշտարակի հարևանությամբ ինձ տալիս եք տալու համար, այլ ոչ թե պատասխան լսելու համար։ Ոնց եք կարծում, ես այդ փաստերի վերաբերյալ ինչ կարող եմ ասել։ Հարգելի լրագրողներ, դուք հարցնում եք այնպեսի տվյալ, որ ես նույնիսկ չգիտեմ, ասենք իմ աչքով չեմ տեսել կա թե չկա, եթե կա որտեղից, ինչ հանգամանքներում եւ այլն։ Այսինքն այս պահին դուք ինձ ընդհանրապես հարց եք տալիս, որ ինչ որ բան եք լսել, ես էլ պետքա մեկնաբանեմ, որը որ ուղղակի չեմ կարող։ Ոչ մեկի գործողություն չեմ ուզում կասկածի տակ դնեմ, չեմ էլ կարող ասել, ես դա կա կամ ինչ աղբյուրներից է։ Երբ որ կիմանամ, դրա մասին պարզաբանում կտամ։ Ինչ եք ուզում։ Չգիտեմ։ Բնականաբար այսօր ես չէի կարող նման հանգամանք ճշտել կամ հարցնել։ Մի քանի գոնե մոտ 1 տասնյակ խոշոր ընկերություններ, որոնք լուրջ ծառայություններ են մատուցում։ Այսինքն այդ նախարարին, հա, պետք ղեկավարին որտեղից այդ 800,000 դրամ աշխատավարձ։ Ուրեմն ես առնչվում եմ Գագիկ Խաչատրյանի որդիների հետ, որոնք որ բիզնեսով են զբաղվում, եւ այն ընկերությունները, որոնք որ նրանց անվամփ են, հա,
այս պահին էլ աշխատում են եւ այդ գործունեությունը իմ տեղեկություններով բազմաթիվ անգամներ ստուգվել են եւ այլն եւ այլն։ Հիմա նու կոնկրետ չգիտեմ, հա, անուններով չասեմ, որովհետեւ ինչ որ ընկերություններ կան, անունները չեմ հիշի, բայց այդ գործողությունները կատարվում են որդների կողմից, բիզնես գործունեությունը իրականացվում եւ կոնկրետ ընկերություն, որը որ ամիջապես կապված է Գագիկ Խաչատրյանի հետ, ես չգիտեմ։ Արդար բիզնեսմեն են որդիները։ Դուք ակնհայտ հարցեր եք տալիս, որ ես չեմ կարող ձեզ որևէ պատասխան տալ։ Ինչ եք ուզում այդ հարցին պատասխանեմ, ասեք պատասխանեմ։ Արդար որ արդար բիզնեսմեն են որդիները։ Ես գիտեմ արդար են թե չէ, մասնակցել եմ գործողություններին թե չէ, ակնհայտորեն ոչ։ Այն տեղեկությունները, որը որ ես ունեմ, այս պահի դրությամբ չկա որևէ փաստական տվյալ, որ այդ ընկերությունների միջոցով որևէ չարաշահումը կատարվի։ Եթե կլինի, դրանք անդրադառնան։ Բարձակցեն այսօր այդ հետախուզության ընթացքում արդյոք գումարներ որևիցե հայտնաբերվեց։ Գիտեք, առօրյա գումարներ, այսինքն այնպիսի գումարներ, որոնք որ ակնկալվում է լսվել, բնականաբար չկային։ Մեծ է, քիչ է, շատ այդ առօրյա գումարը։ Հիմա տեսեք, անձնական կյանքի վերաբերյալ հարց եք տալու, անձի որը որ բացարձակ իրավունք ունեմ հրապարակել։ Բայց ընդհանուր բնույթով ձեզ ասացի։ Խոսքը նշեցիք Զենք Զինամթերքի մասին, կարող եք մանրամասն դրանք ինչ նվերներ էին դնում։ Ես չգիտեմ, ընդհանրապես կարող եմ ասել, օրինական կարգով պատկանող կա թույլ տվություններ, հետեւաբար օրինական։ Իսկ ԱԱԾ-ի կողմից պարոն Խաչատրյանի բանկային հաշիվները ստուգվել են, թե՞։ Տեղյակ չեմ։ Այդ տեղեկությունը մեզ չի հայտնել ԱԱԾ-ին։ Հիմա ո՞րն է ձեր հաջորդ քայլը։ Պաշտպանական թիմը ի՞նչ է։ Ես նախատեսում ենք, պաշտպանական թիմը նախատեսում է ձերբակալման իրավաչապությունը վիճարկել դատարանում, դրա համար ժամանակապես որպեսի պատրաստվի բողոքը եւ պատրաստելուց հետո մուտքագրենք դատարանը, սպասենք դատարանի կողմից քննությունը կատարվի։ Ուրեմն մենք փաստաբանական թիմի մեջ առնվազն 5 փաստաբան են, անհրաժեշտության դեպքում նաեւ դրանց քանակը լրացվում է, բայց մշտական հիմունքներով 5 հոգի։ Սավալը շատ մեծ է։ Արթուր Վանսակը նշել էր, որ մեղադրանքը կարող է լրացվել այլ հոդվածներով, այդ արմավը Գիտեք, նորից եմ ասում, չեմ կարող նախաքննական մարմնի հետագա գործողությունների մասին որևէ բան ասել, որովհետև այս պահին մենք ունենք կոնկրետ կասկածանք, որի վերաբերյալ քննություն է կատարվում։ Երբ որ կներկայացնեն մեղադրանք, դրա վերաբերյալ կարող եմ խոսել, բայց թե ինչ կանեն հետագայում, այս պահին ուղղակի հնարավորություն չունեմ ասելու։ Բնականաբար այսօր նաև որ շրջանակների կողմից հայտարարվեց, որ պատահական չէ, պատահական չէ պարոն Խաչատրյանի ձերբակալությունը եւ այն արվել է այսպես հասարակության կողմից առավել ուշագրավ թեմաներ չեղելու համար, մասնավորապես Անուսարի հանգի շահագործման սրան կապված ինչ կասեք։ Ո՞վ է դրա մասին խոսում, ասցիք կներեք։ Ինչպե՞ս։ Ասցիք ո՞վ է դրա մասին ասում։ Չլսեցի հարցը։ Սոցցանցերում։ Գիտեք ինչ, քաղաքացին յուրաքանչյուր ինչ որ բան կարող ասել։ Դա ինչի ասել, նա այստեղ քաղաքական միտում է տեսնում։ Ես նման հանգամանքներ այդ չեմ քննարկել, ինքս չեմ տեսնում, որ կոնկրետ սա կարող է նման ենթատեքստ ունենալ։ Այս փուլում նման պատճառ չեմ տեսնում։ Գուցե հետագա փուլերում պարզենք, որ նաև դրա հետ կապվա, բայց այս պահին չեմ տեսնում նման բան։ Ես տեսնում եմ, որ քննություն էր կատարվում, քննությունը այս տիպի ելք ունեցավ վարորդ իրականացնող մարմնի կողմից։ Հուսով ենք, որ այս ընթացքը նաև ձերբակալման ընթացքում քննություն կատարեն, ավելի շատ բաներ պարզ կլինի։ Չեմ բացառում հետագայում նաև որոշակի այլ փաստեր համադրելով այլ եզրակացություն անեմ, բայց այս փուլում նման հիմքեր չեմ տեսնում։ Պարոն Գծեն ասել է, որ 800 միլիոն դրամ արդեն իսկ Գագիկ Խաչատրյանը այդ գործով վերականգնել, կմանրամասնեք ինչ։ Ո՞վ ասել, գիտեք մի քամի խանգարում հայտարարությունա տարածել, որ 800 միլիոն դրական գործ։ Ուրեմն այդ քրեական գործը վերականգնում կատարվել է, հա, թե ով է կատարել, դա արդեն կարծում եմ հետաքննությամբ ոչ։ Չէ, ես բան չեմ կարող արավել մանրամասն։ Ցանոթ եք մեղադրանքին, արդեն մեղադրանքի այստեղ։ Պաշտպանական թիմը ցանոթ է, ինչ պատմամ։ Ցանկացած փաստաբան պետք է իր գործողությունները համաձայնեցնի պաշտպանյալի հետ։ Ես բան մենք գործ ունենք այս քրեական գործի հետ։ Երբ որ հրապարակային են դարձել իրենց տեղեկությունը, երբ որ ես կունենամ այս հարցով կոնկրետ քննարկում, ինքս կնախաձեռնեմ, եթե թույլտվություն կունենամ քննարկում կատարել, նաև քննարկում։ Գիտեք, 100 միլիոնն է վերականգնել, թե այդ մարդը։ Ես ասացի, որ վերականգնում կա, բայց թե ով է կատարել, կարծում եմ հատուկ քննչական ծառայությունը կհայտնի։ Գագիկ Խաչատրյանի դեմ ցուցմունքներ կա, դարերեսու դեպա հակամակներ կա։ Նորից ցուցմունքներ հարգելի լրագրողներ, այսօր նոր եկել ենք, հա, եւ դրանից հետո նոր գործողություն պետք է կատարվի։ Լրացուցիչ կատարվելու դեպքում արդեն կիմանանք։ Այս պահին կարծում եմ սպառեցինք, ներողություն եմ խնդրում։
այս պահին սպառեցին, կարծում եմ, բոլոր հարցերին պարզաբանեցին։ Քարքավիճակը ինչ է կարծում, կփոխվի քարքավիճակը։ Այդ հարցին արդեն պատասխանել եմ, չեմ կարող ես քնչական մարմնի հետագա գործողությունների մասին որևէ եզակացություն կատարել։ Մի ուրիշ թեմայի մասին դուք շարունակում եք պաշտպանել մի քանի ամուսան, նաև այս պահին բացառապես խոսում եմ Գագի Խաչատանի գործի մասին, ներողություն եմ խնդրում։ Ես պայն բացառապես խոսում եմ այդ գործի մասին եւ խնդրում եմ ձանով ավարտենք, որովհետեւ պետքա հրատապ գործողություններ կան կատարելու, պետքա շարունակենք աշխատել։ Ես ասում եմ ամեն ինչ, եթե հաստատվում մեղադրանքը, ինչ պատճառի նախատեսում։ Ուրեմն տեսնենք մեղադրանք կա թե չկա, երբ որ մեղադրանք կլինի, գիտեք ինչ, կասկածանքը ինչ հորենք ասում եմ, որ կասկածանքը մի շատ վերացական ինչ որ արարքի մասին է խոսվում, նույնիսկ ապոստների բավարար համակցություն պետք չի կասկածանքի համար, եւ չի բացառում, որ կոնկրետ փուլերում դա փոփոխվի, հստակեցվի կամ հերքվի կամ հաստատվի, դա արդեն քննության հետագա խնդիր է։ Շնորհակալություն եմ հայտնում ձեզ, որ այստեղ մնալը ինչ որ կերպ կազմի առողջական խնդիրները։ Ուրեմն առողջական խնդիրները բավականին լուրջ են, 2015 թվականից Գերմանիայում առնվազն 4 վիրահատություն է տարել, այսինքն այնպես չի, որ նոր Ողնաշարի Պարանոցի հատվածի հենաշարժողական եւ նույնիսկ արկայն բազմաթիվ փաստաթղթեր միջև էս փուլը տրված, որոնք որ վկայում են այն մասին, որ նույնիսկ հետագա բուժումը չշարունակելու դեպքում կարող է հաշմանդամության հանգեցնել։ Այս սրանք հիմնավոր փաստաթղթեր են, որոնք որ նաեւ ներկայացվել են վարորդիրականացնող մարմնին, կարծում եմ այստեղ պետք է խիստ զգուշավորություն ցուցաբերի վարորդիրականացնող մարմնին, որովհետեւ այն հիվանդությունների մասին, որ խոսում ենք, բավականին ծանր հիվանդություններ են եւ այսօր վարորդիրականացնող մարմնը ինքն հականատես եղել նաև այդ բարդություններին, նաև Հայաստանի Հանրապետությունը որոշակի հետազոտություններ է անցել եւ նույնիսկ արձանագրվել է, որ հիվանդությունները ավելի վատ ընթացք են ունենում, բարդություն են դեպի գնում, այս պայն այսքան։ Այսն պարբերաբար արտեցում դժվար կարի։ Ուրեմն կա պրոֆեսորի համապատասխան Գերմանիայի Դաշնության համապատասխան կլինիկայի պրոֆեսորի կողմից տրված տեղեկանքները, որ պարտադիր պետք է մշտական հսկողության տակ լինի, որովհետև այդ հիվանդությունները անկանխատեսելի ելք են ունենում, նույնիսկ ինչպես նշեցի, հաշմանդամության կարող են հանգեցնել, հետևաբար մշտապես 2015 թվականից գտնվում է հսկողության տակ։ Այս ընթացքում, երբ որ վերադարձել է այստեղ, խնդիրներ կան այդ բուժումը շարունակելու հետ կապված, բարբերաբար խնդրել ենք, դիմել ենք, որպեսզի թույլ տան կարճաժամկետ մեկնի, որպեսզի հետազոտություններ անցնի, եւ կարծում եմ ինչ որ փուլում երևի այս պահին դեռևս վերջնական պատասխան չունենք, կարծում ենք, որ երևի որոշ պարզաբաններից հետո կհամոզվեն, որ իրականում այս հիվանդությունները լուրջ բնույթ են կրում, որտեղ ընդամենը մեկ հետազոտություն, հայ համեր հետազոտության արդյունքում ակնհայտ կլինի, թե ինչ ծանր հիվանդությունները, ուղղակի այս փուլում չեմ ուզում ավելի մանրամասնել, որովհետեւ նույնիսկ դրա արդյունքում դա ակնհայտ է։ Այս պայմաններից դժգոհություններ կամ բողոքներ։ Այս պայմանը պայման չի եղել, որտեղ նորա ձերբակալվել, հա, կտեսնենք, թե ձերբակալման ընթացքում ինչա տեղում։